Ինչպես կյանքը լցնել ուրախությամբ, 6 պարզ գործողությունների օգնությամբ։ Ուրախությունը չի գալիս մատերը շղկացնելով, բայց շնորհիվ ձեր գործողությունների դուք կարող եք դարձնել այն ձեր կյանքի մի մասը։ Օրինակ, ամեն օր կատարելով այս 6 գործողությունները, դուք ավելի շատ հնարավորություն կունենաք ուրախության դրսևորման համար։ Շարժվեք, զբաղվեք սպորտով կամ ուղղակի կատարեք ձգումներ։ Ֆիզիկական ակտիվությունը խթանում է մարդու բնավորության, երջանկության, զգացողության և ընդհանուր ինքնազգացողության վրա։ Ամենօրյա զբաղմունքը ազատում է մարմին ու ուղեղը սթրեսներից, բայց եթե դուք սահմանափակված եք ժամանակային առումով, կատարեք ձգումների ոչ մեծ կոմպլեքս։ Առավոտը սկսեք կքանստումներից, որպեսզի ձգեք ազդրերի մկանները։ Այս վարժությունը լավ է այնքանով, որ աշխատեցնում է և ոտքերի, և մեջքի մկանները, որոնք հատկապես վնասվում են, եթե երկար նստում կամ կանգնում եք։ Կերակրացանկում ավելացրեք այն, ինչ սիրում եք։ Մենք շատ ենք ուտում ուղղակի, որպեսզի ուտենք, որովհետև մենք շտապում ենք կամ մտածում, որ այդ մթերքը օգտակար է, բայց այդպես մենք կարող ենք մեզ վնասել։ Այդ պատճառով օրվա մեջ գոնե 1 անգամ կերեք այն, ինչ սիրում եք, որովհետև ձեզ դուր եկած սննդի օգտագործման շնորհիվ դուք ձեզ լավ եք զգում և մենթալ, և ֆիզիկական առումներով։ Շփվեք, մարդու առողջության ամենաօգտակար բաներից մեկը իրական կյանքում մարդկանց հետ շփումն է, հատկապես այսօր, երբ այդքան հեշտ է սխալ գործել և ընկերների լուսանկարները դիտելն ու տակը մեկտաբանություններ թողնելը, կարելի է շփոթել իրական շփման հետ։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ շփումների ձուրկ մարդիկ պակաս երջանիկ են, հաճախ են հիվանդանում և կարճ են ապրում, քան նրանք, որոնք շատ են սիրում անընդհատ շփումը մարդկանց հետ։ Մի պարփակվեք, ձեզ համար կարևոր մարդկանց հասկացրեք, որ նրանց հետ շփումը շատ բան է նշանակում ձեզ համար։ Տոնեք, մեծ բան է գնահատել այն, ինչ ունես, ինչի վրա էլ որ կենտրոնացած լինեք, ամեն օր հիշեցրեք ձեզ, որ կա ձեր կյանքում։ Ըստ ձեր հետազոտությունների արդյունքների, յուրաքանչյուր առաջընթացի հանդեպ դրական տրամադրվածության պահպանումը մոտիվացված լինելու և հաջողության հասնելու լավագույն տարբերակն է։ Թույլ մի տվեք սթրեսներին դառնալ ձեր ուղեկիցը։ Կյանքը չի կարող ամբողջությամբ զերծ լինել սթրեսներից, ոչ շարունակական սթրեսը չի կարող վնասել ձեր առողջությանը, իսկ քրոնիկը կարող է բերել ֆիզիկական, էմոցիոնալ և մենթալ ոլորտների շեղման։ Նաև պետք է հաշվի առնել, որ կանայք ավելի շատ են ենթարկվում սթրեսների և ունեն ֆիզիկական և էմոցիոնալ ախտանշաններ, որոնք ցույց են տալիս, որ նրանք պարբերաբար ենթարկվում են սթրեսների։ Օրգանիզմի վրա դրա ազդեցության նվազեցման համար հաճախ զբոսնեք մաքուր օդին, ծիծաղեք և փորձեք շնչառական վարժություններ։ Ասեք շնորհակալություն։ Շնորհակալության արտահայտումը առավել ուժեղ բառեր են, որպեսզի ամեն օր լցնես ուրախությամբ, ազատությամբ և զարգացման հնարավորությամբ։ Կարևոր չէ շնորհակալությունը քան